Երբ իշխանությունը ծանր վիճակի մեջ է լինում և կասկածի տակ է դրվում իր լեգիտիմությունը, կա երկու ելք. Առաջին՝ իրականացնել ռեալ բարեփոխումներ, երկրում արդարություն հաստատել, պատժել տնտեսական ծայրահեղ վիճակի պատասխանատուներին, կարգի հրավիրել լկտիացած օլիգարխիկ միջավայրը, արդարություն հաստատել ուժային և դատական համակարգերում, այսինքն ժողովրդի վիճակը թեթևացնել, կարծում է հոյդախմբակցության ղեկավար Վահան Հովանիսյանը։ Այդ ռեֆորմները պետք է բավարարեն ժողովրդին։ Երբ իշխանությունը զգում է, որ ինքը ընդունակ չի իրականացնել այդ ռեֆորմները, որովհետև պետք է ցավ պատճառի նրանց ումից բաղկացած է, այսինքն ինքն իրեն, իշխանությունը սովորաբար ընտրում է երկրորդ ճանապարհը, գնում է բանակցությունների։ Հովանիսյանը նման փորձ հիշեցնում է դեռ 90-ականների սկզբներին, երբ Լևոն Տեր-Պետրոսյանն ինքներ ընդդիմության առաջարկում դիալոգ, մեղմելու հասարակության դժգոհությունը և ամրապնդելու իր դիրքերը։ Մեկ անգամ նման փորձ կատարվել է Վազգեն Մանուկյանին նշանակելով նախարար, մյուս դեպքում 94 թվականին հանրապետական կուսակցության հետ համագործակցելու ճանապարով։ Հիմա դերերը փոխվել են։ Հիմա հանրապետական կուսակցությունն է նույն այդ ուժերի հետ մտել այն ժամանակվա իշխանության հետ մտել դիալոգի մեջ, նույն պատճառով, որովհետև այլևս չի կարողանում ղեկավարի երկիրը ռեֆորմների գնալու ընդունակ չի, որովհետև յուրայիններին չի կարող որևէ ձևով սահմանափակի նրանց ախորժակները։ Եվ ուրեմն գտել է այս դիալոգի ճանապարհը։ Վահան Հովանիսյանը բացառում է Հայազգային կոնգրեսի իշխանություն բանակցությունների արդյունքում իրական բարեփոխումները։ Դիալոգը ռեֆորմներից խուսափելու մեթոդ է, որովհետև դիալոգը հիմնականում ծառայում է ցույց տալու համար, որ տեսեք մենք դեմոկրատ ենք, տեսեք մենք գնում ենք տոլերանտ ճանապարով, մենք լայնախոհ ենք, մենք կատարում ենք նաև եվրոպական կառույցների պահանջները եւ այլն եւ այլն։ Հայդախմբակցության ղեկավարը չի բացառում արտահերտ ընտրությունների հնարավորությունը։ Ես չեմ էլ բացառում, որ կարող է իշխանությունը իսկապես ընտրություններից մեկը ZG նախագահականը, բայց դա բոլորովին չի նշանակում, որ չոր բանկը փոխվի երկրում։ Հովանիսյանը կարծում է, որ նախագահի փոփոխություն չի լինի, բայց եթե անգամ լինի, տարբերություն չկա Տեր Պետրոսյանը թե Սերժ Սարգսյանը, նրանք նույն քաղաքական գիծն են տանում։ Ընդհանրապես Վահան Հովանիսյանի կարծիքով այլ ընտրանքի միայն մեկ հույս է եղել։ Հույս այլ ընտրանքի ստեղծվում էր Ռոբերտ Քոչարյանի ղեկավարության առաջին տարիներին, բայց այդ հույսը հանգցրեցին։ Այսօր Քոչարյանի վերադարձի հնարավորություն Հովանիսյանը չի տեսնում։ Ոչ փորձ Ռոբերտ Քոչարյանի կողմից քաղաքականություն վերադառնալու, ոչ էլ այդ փորձին հակադրվելու կատաղի պայքար։ Ես այս պահին չեմ տեսնում։ Դիանա Մարկոսյան, Հասմիկ Ֆարոյան, IPF։